Քաջարյանի Սուրբ Հակոբ մծբնա հայրապետի անունը կրող եկեղեցին նորից հավատացյալների աղոթքն է լսում։ 17-րդ դարի եկեղեցին վերականգնելու նախագիծը մշակվել էր տարիներ առաջ։ 2010-ին սկսվեցին շին վերականգնման աշխատանքները և այսօր արդեն եկեղեցին վերաոցվում է։ Սուրբ Հակոբ եկեղեցին իր ճարտարապետական ձևով եզակի է միջնադարյան եկեղեցաշինության մեջ, ասում է ճարտարապետ Ստեփան Նալբանդյանը։ Եկեղեցին Սյունիքի կարևորագույն պատմական հուշարձաններից մեկն է։ Մենք չունենք ոչ մի տեղ պահպանված գետաքարերով կառուցված եկեղեցի, սա հազվագյուտ է։ Իսկ իր բնույթով, իր պատմությամբ արդեն արժեք է։ Նաև Քաջարյանցի եկեղեցին միակն էր, որ հնագիտական աշխատանքների ժամանակ ծածկի մեջ մենք հայտնաբերեցինք վաղ միջնադարյան կղմին դրած ծածկը։ Հիմա եթե դուք հեռվից նայեք, մենք բոլորը ինչքան հնարավոր է հինը օգտագործել ենք։ Եկեղեցու վերականգնման աշխատանքները սկսվել են Քաջարյանցի Միխում երիտասարդների նախաձեռնությամբ ու աջակցությամբ։ Հետո միացել են նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն ու ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահն ասում է, ամեն նոր կառուցվող եկեղեցի վկայում է ազգային զարթոնքի մասին։ Եկեղեցի, որ կառուցվում է մեր երկրում, դա նշանակում է, որ մեր ազգը զարթոնք է ապրում, մեր ազգը գտնում է նախկին տեսքը, երկը, հավատքի առումով, և ընդհանրապես եկեղեցաշինությունը դա հայրենաշինություն, որովհետև եկեղեցին հենց մեր ժողովրդի հավաքականությունն է, մեր պետականությունը։ Գյուղացիներն առանձնակի խնամքով ու հավատքով են խոսում Սուրբ Հակոբ եկեղեցու մասին, տարեցներն ասում են, որ իրենց եկեղեցին ամենահզորն է։ Պատերազմ ժամանակ թուրքի և հայ որ կռվում էր, այն ժամանակ լրիվ մեր հայ երախեքը կանանք լրիվ բերել են եկեղեցին, փակ պահել, պաշտպանել։ Եթե այս եկեղեցի չլներ, մեր այս Քաջարան այսօր չի պիտի լիներ, բայց այս եկեղեցին մեր ամբողջ գյուղի պաշտպանել է, պահել է։ Քաջարյանցիները հավատում են դարեր շարունակ իրենց բնակավայրը պահպանող ու հուսարացնող եկեղեցում այսուհետ չի դադարելու աղոթքը։ Լուսինե Ղարիբյան, Նոնա Բաղդասարյան, Էրիկ Բաղդասարյան, Երկիրն այսօր Սյունիք։